մշակել ենք, ուզում ենք լոբի վարենք, տեսանք, ստացվում է, բայց այստեղ էլ էս լոբի մենք քյոլիսար ենք ասում, բայց էս լոբի փետերը ստեղ չկա, թե որտեղից կճարենք։ Հա, ցցերը որ։ Էդ էլ չգիտեմ։ Ինքը պիտի ստեղծի, ինքը չպիտի սպասե կամ պետության օգնությանը կամ հարևանի օգնությանը։ Դու ինքդ պիտի քեզ համար ստեղծես։ Որ քո երեխան, քո թոռը տեսնա, բանե, մի ուրիշի ձեռին մի կոնֆետ, մի խնձոր, չասի, բա ես էլ եմ ուզում, քո տունը լինի, որ իրենք էլ բանան, օգտվեն։ Մեկ-մեկ մարդիկ ասում է, գնդապետ մարդ ես, ոչխար ես պահում, հող ես մշակում, ինչ ամոթ բան։ Բա ո՞նց եղավ, պապի ջան, որ հասկացար, որ ինքը պիտի քո կինը լինի։ Դե ճիշտն ասած, ինքն էլ իմ ետևից ընկել։ Էս սուտ է, էդ մեկը սուտ է, դրա համար չպիտի։ Հարևան գյուղում հարսանիք էր, Հաղորդի գյուղում։ Ես գնացել եմ հարսանիք, ինքը նկատել է, ես որ գնացել եմ հարսանիք, բնականաբար այդ տարիներին Բայց այդ նկարը հետ ավելի լավ է։ Մի տարի գնաց եկավ, չգիտեմ, գնաց եկավ այդ գյուղս, չէ, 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 ասացի, չէ, չէ, առաջի տարին չէ, հաջորդ տարին մինչև մարտի 8-ը ասացի, դե որ վերջ չի տալիս, ոչ, մարտի 1-ին, հա, ասեցի, մարտի 8-ին եկավ նշան։ Երկու տարի, հա, երկու տարի, երկու տարի կես նշանված մնացի, ավարտեցի, նրանից հետո ամուսնացա։ Իսկ մինչև այդ սիրահարվածության պահը ո՞նց է եղել։ Շատ հետաքրքիր է սկիզբը։ Այն ժամանակ ոչ մի պահ էլ, այն ժամանակ մենք չգիտեինք, թե այդ ինչ է։ Հա, հիմա են, որ ամեն մի բծախնդիր են, ամեն մի ձեզ ամուսնանալ։ Չէ, ոչ մեկը չի հարկադրել։ Բայց քննությունները այնքան էի բան ասում, այստեղ եք չերևաս, որպես ես քննություններս կարել։ Ձեր ծնողները դեմ էին երևի, հա։ Հա, ասում, ես պիտի քննություններս լավ հասնեմ, որպեսզի թոշակից չկատարեմ, չերևաս ստեղ եք։ Մեկ-մեկ լսում ես, որ ամուսնությունը ավելի քիչ է, քան բաժանում։ Իսկ այդ ամուր ընտանիք ունենալու գաղտնիքը ինչու՞մն է։ Գաղտնիքը, որ պիտի իրար հասկանան։ Մեկը մյուսին հասկանա։ Չպիտի դավաճանեն, չպիտի դավաճանեն։ Պիտի հարգանքով իրար հանդեպ, հարգանքով լինեն և էլ իրենց վստահություն։ Երկուսը մի մեխի խփեն, ոչ թե տարբեր։ Չէ, վստահ, ամենից գլխավորը վստահությունն է, որ պետք է մեկը մյուսին վստահի։ Թե վստահություն չլինի, ընտանիք չի լինի։ Ու քանի տարի է երկուսով նույն մեխին եք խփում։ Ղարաբաղ 50-ը լրացավ։ 27, 25, 52 տարի։ 52 տարի։ 50-ը լրացավ, սա 2 տարի էլ ստեղ է։ Մաթեմատիկա։ Հաշվարկներ են սիրում։ Բայց դու ամաչկոտ ես։ Որ տենց ասես ավելի շատ կամաչ։ Էլի ամաչեց։ Գնաց։ Չգիտեմ, գրքերում գրված է հիմա թե չէ, Պարույր Սևակի իր ժամանակին էս գյուղը պատկերացրել է ափսեյած։ Իրոք, որ մի նորմալ բոլորի վրա կանգնում ես, գյուղը իսկականից լեռներով շրջապատած ափսեյա ձև է։ Չեմ նկատել, բայց ափսեյա ձև է գյուղը։ Վերևից որ նայում ես։ Հա, վերևից են, այն տրասից են բարձունքից են որ նայում ես, գյուղը փոսի մեջ է։ Դրա համար Սևակն ասել է ափսեյա ձև է։ Չանաղը դա ռուսերեն թարգմանած կորպուս։ Հայերեն չգիտեմ ոնց ասել։ Չանաղ չի բառը։ Դա կորպուս է, ափսեյա ձև։ Ատե դրա համար է Չանաղչի կոչվել այդ գյուղը, որ 1826 թվականին տեղահանվել են Պարսկաստանի Խոյից, մեկ էլ Սալմաստից, կարծեմ։ Սալմաստից և Խոյից, Ռաֆու հայրենակիցներ, այս գյուղացիները։ Բայց մի բան ինձ մինչև օրս տարօրինակ է թվում, որովհետև Պարույր Սևակը Ղազարյանը, իսկ ծնողները Սողոմոնյանը։ Անահիտ Սողոմոնյան, Ռաֆայել Սողոմոնյան։ Դե կարելի է պատկերացում կազմած, որ առաջները մեծերի անվան տակ, օրինակ, եթե իմ հոր անունը Պողոս է եղել, Պողոսյանը։ 1000 անգամ մենք ենք մեր սարերը կինոն նայես, չես հա, կուզես էլի տես։ Ու մենակ այդ կինոն չէ, այնքան հին կինոներ, այնքան կա, որ հա նայում ես, հիմի պա կինոներս չես կարող մի անգամ նայես։ Իմ ամենասիրած մանկության ֆիլմերից է Ոսկե ծլիկը։ Դե ասինքն եթե լինի։ Մեկ է բան, Կովկասի գերուհին չէր, չէ՞։ Հարսնություն հյուսիսից։ Այդ էլ սենց մեջը շատ խորոտ պահեր կա, էլի։ Ես կտորը ելք չկա։ Այդ Գիքորն եմ շատ սիրում, էլի շատ։ Այն որ չուզենաս էլ հացն ես։ Միմինոն։ Չես կարող չնայես, անդադ նայում։ Հա, Հա, ճիշտ է, Միմինոն։